Չերթեպուլի շտատեպի գանցխատեպը բիդանք մետեպևզը գադադիս, Սակարթոլոս ստրատեգիուլի պարտնիորի, Հուսուլի կանոնիս միղեպիս գամո, Սակարթոլոս տան որմխրիվի թանմ շոմլոբիս, ովլիս մոմցոլ գադախետոասից Ենտոնի բլինկենիս կանցխադեպաշի ռոմոսած սախմց իպո դեպարտամենտի ավսելեպս նատքոմի արոմ ոտնեպիս միար միղեբուլի կանոնի ասեպը միսի հեպրեսի ուլի դակտիկա շիտոբիանի թավիսուպալի ազրիս չասախ շոբատ Սախմցիպո դեպարտամենտի իղեպ Սակարթոլոստույս Սավիզո շեզգուդույս ախալ պոլիտիկաս, ռոմելից գավրցել դեպա իմպիրեպսը, ռոմելից պասուխիս մգեբլնի արիան ան թանեմունած իլովբեն Սակարթոլոշի դեմոկրատիիստույ Սոբիտի դա չվենի օրմխրիվի ուրդի երթոբեպիստույս պունդամենտուրիա, նեբիս միերս վինց ձիրս ուտխրիս դեմոկրատի ուլ պրոցեսեպսան, ինստիտուտեպ Սակարթոլոշի, մաչորի Սակարթոլոս օրիատաս օրմխրիվի թանամ շրոմլոբիս խովլիս մոմցվել գադախետված, իմ է ծվիտով էպտրոմ Սակարթոլոս լիդերեպի գադախետավ են կանոն պրոյքց դա գադատգամ են նաբիջեպս մատի էրիս դեմոկրատի ուլի դա էվրու ատլանտիկուրի միստրապեպեպիս ծինսուլիստույս